Այստեղ երազանքներ են կառուցվելու։ Առայժմ մամայի այս տարածքը առնվազն 8 երազանքի իրականացման վայր է դառնալու։ Ինչ արևոտ է, Մարախլապատ Երևանից Բալահովիտ հասնելուց հետո անմիջապես արձագանքեցին տղաները ու առաջին լռության րոպեների մեջ երևի ամեն մեկն իր մտքում իր երազանքի տնակն արագ կառուցեց։ Օրինակ Անդրանիկի սրտի տնակն այսպիսին է. 1 հարկանի 4 սենյականի արմարավե տակ Կնոջ ու 3 փոքրիկների հետ է ապրելու այնտեղ։ Տղաները 2 տարի էին սպասել այս ծրագրի հաստատմանը։ Մեկը կորցրել էր երազանքը, բայց գտավ։ Մյուսը Արցախում տուններ կորցրել, կգտնի։ Խառը զգացողություններ են՝ կորցնելու, գտնելու, հիշելու, տխրելու, ուրախանալու մասին, բայց այս պահին կարծես հաճելի զգացողություններն են գերակշռում։ Ինչն է դուք գալիս։ Արցի դիճքը ոնց որ եղանակը ստե ավելի լավն է։ Կարևորը գիտենք, որ մթնոլորտը լավը կլինի, ասում է Էրիկը։ Վստահ է, որովհետև նույն ճանապարհով անցած, նույն խնդիրները հաղթահարած, նույն երազանքներով ու սկզբունքներով տղաներ են, ընկերներ։ Մինչև Էրիկն իրեն բնորոշ համեստությամբ լռում է, մյուսներն արդեն Էրիկի հարսանիքն են պլանավորում։ Միակ չամուսնացածն է խմբից, որոշեցին զուռնադհոլով կամուսնացնեն, թաղամասում առաջին հարսանիքը կանեն։ Պատկերացրեք Էրիկի հարսանիքից դեա։ Այս դիմացի փողոցը, հա, ամառային բարև քաղում ենք Բալաթիկով։ Ծրագիրը նախատեսվում է իրականացնել 4 տարիների ընթացքում, սակայն հույս ունեմ, որ շատ արագ եւ կարճ ժամանակահատվածում կկարողանանք ամբողջությամբ ավարտել։ Այս տարածքը մեզ կառավարության կողմից տրամադրվեց որպես նվիրատվություն զինվորի տանը եւ զինվորի տունը արդեն պիտի այստեղ իրականացնի ծրագրերը։ 4 տարի հետո որ գանք տղաներին հյուր, ի՞նչ տեսք է ունենալու այս տարածքը։ Վստահ եմ, որ լինելու է մի այնպիսի տարածք, որ յուրաքանչյուր ոք ցանկանալու է երազելու է այստեղ տուն ունենալ։ Մանկուց որ ասել են տուն, ես այդպես միշտ սեփական տուն եմ պատկերացրել, իմ համար ոնց երևակայական ցկտումների բոլոր աղբյուրը սեփական տուններ ու հենց նման տունը պատկերացնում եմ այստեղ ու ոնց որ միշտ երազներին մեջ պատկերացնում եմ, որ չգիտեմ, քո տանը միշտ լուսավոր է, արևա, վատ եղանակ չի լինում։ Այդպես են պատկերացնում էլի։ Պատերազմից հետո տղաներն իրենք էին զինվորի տանը խնդրել օգնել իրենց բնակարանների հարցում եւ պատրաստակամություն հայտնել իրենց ներդրումն ունենալ։ Եվ այսպես հողը կառավարությունից 10-ական միլիոն դրամ յուրաքանչյուր տղայից, իսկ մնացած բոլոր ծախսերը եւ աշխատանքները զինվորի տունը կիրականացնի գործընկերների օգնությամբ։ Սա առաջին ծրագիրն է, որը մենք իրականացնում ենք այսպես համալիր, սակայն գլոբալ առումով մեր նպատակը այն է, որ մեր վիրավորված զինվորները հայրենիքի պաշտպանության համար առողջությունը կորցրած տղաների ընտանիքները, երեխաները, ծնողները տեսնեն մեր հասարակության, մեր պետության վերաբերմունքը նրանց, այսինքն իրենք իրոք պիտի լավագույն տներում եւ լավագույն պայմաններում ապրեն։ Տղաները մտքում արդեն շտապում են, երբ կլինի գան, տեսնեն տները կառուցած, բայց կատակում են, թե ամեն ինչ հասկանում ենք, դանդաղ կշտապենք, միայն թե մեր տունն ունենանք։ Ես զինվորական եմ եղել, սպա եմ, ու ասես խոսքը, ասում ա զինվորականը սպան, պաշտպանում ա, սահմանում կանգնած պաշտպանում ա իր տունը։ Մենք պաշտպանել ենք մեր տունը, չունենալով այդ տունը։ Մենք ներկայումս գոլորես, որ մեր սեփական տունը անձինս ես իմ սեփական տունը չունեմ, բայց ծառայության ժամանակ իմ տունը պաշտպանել եմ, չլինելով այդ տունը, որպես ասենք ինչ-որ քառակուսի մետրանոց տունը չլինելով, ամբողջ այդ հայրենիքի իմ տունն եմ համարել ու պաշտպանել եմ, ու փառք ասո ասո հույսով սպասում ենք, որ ինչ-որ մի ժամանակ հետո ես կունենամ իմ սեփական տունը։ Տարածքում կառուցվելու է 8-1 հարկանի տուն, կացարան, որտեղ կկարողանան ապրել մարզերի զինվորի տուն կրթության նպատակով եկած տղաները։ Տներինքից կառուցելու ենք նաև ամառային խոհանոց, զրուցարան, հաշմանդամություն ունեցող անձանց հարմարեցված մարզադահլիճ, թաղամասում փորձելու ենք խուսափել ընդհանրապես թե քարտակներից, այսինքն ամբողջովին հարմարեցված է լինելու այնպես, որ մեքենայից իջնելուց մինչև տուն հասնելը մի արտության վրա է կառուցվելու թաղամասը։ Այգի, խաղահրապարակ, ժամանցի համար նախատեսված հատված մարզադահլիճ, ամեն ինչ հաշվարկված է։ Ծրագրի ընդհանուր արժողությունը 450 միլիոն դրամ է լինելու։ Փորձելու ենք ժամանակակից կոմունիկացիաներ կիրառենք, ջրի տաքացում արևային,
հոսանք արևային ճանապարհները ստանդարտներին համապատասխան։ Մինչև զինվորի տան աշխատակազմը թաղամասի հարմարության, տների հարմարավետության ու նման հարցերի մասին է մտածում, տղաներն ու նրանց կանայք արդեն թաղամասի գեղեցիկ կյանքն են պլանավորում։ Մերը փոքր կպահեն, անդոք։ Արշ կա։ Ամեն դեպքում մերը փոքր կլինեն, ձեր արդեն մեծացած կլինեն։ Ու եկա։